Բարև ձեզ, այսօր հոկտեմբերի 2-ն է, եւս ստացել մայիս 2 փաթեթը։ Բացենք, տեսնենք ինչեր են նրանց ներսում։ Այսպիսի հետաքրքիր փաթեթավորման թեյս չեխով Հոնտոն 37 Pro հեռախոսի համար նախատեսված բամպերուս դնում եք, փակում եք, այսպիսի կոժը զամենից էլ ցինց ասած ածածան ենք նկում, այս բրենդի է։ Քիչ զգուշությամբ եմ ուզում բացել, որպեսզի չվնասեմ։ Հաջորդը կարճատև մայկա, շատ հետաքրքիր մատերիալը, ցանցավոր մի տեսակ, այսպես ասիրյան ֆլագով լավնա, որակը դուր եկավ ինձի, հույսով եմ երկար կծառայի, թևերի վրա էլ կա, էլ չափսն եմ եկալել, չգիտեմ որքանով իմ վրա կլինի, կարող մի փոքր մեծ լինի, բայց դե ոչինչ։ Գեղեցիկ է, հետաքրքիր է, սիլկաները կգցեմ, ու հետաքրքիր է կմտնեն կնային, կպատվիրեն։ Այսքան, շնորհակալություն դիտման համար, ստեսություն ձեզ։